hat kerülen. İç bezdeyden horkan ki hansın. İç bezdeyden ki kırdın kırbatın. Kansın dışvarır, bunlar vajak nayın. Let's vat vatkutsan mehkirov hamayın. Yine megavor vidat apartvat. Yeviç sireli horiz, bajan bat. Երբ ապատվում ես, հիշիր Հիսուսին, որ լեռն էր ելնում, խաչ է Իսուսին, ամբողջ է նրան ճնշում, հալածում, բայց նա նայում էր միայն Հայր Աստծուն, և նրա կանքն էր կատանելուսում. Երբ ապատվում ես, հիշիր Հիսուսին, որ աղոթում էր նագամված խաչին, և նրանց համար էր բարեխոսում, ովքեր իրեն էին տանջում ու խաչում, իր արյանք նրանց մեղքեր ներկավում, մահվամբ փրկության ճամփա էր բացում. Երբ աղոթում ես, հիշիր Հիսուսին, որ չեր դրդնջում, որ չեր հանաչում, իր խաչողներին ներում էր, սիրում, և աղաչում էր, հայր, ներիր սրանց, որ չգիտեն, թե ինչ են անում. Երբ դու աղոթես Հիսուսի նման, և ամբողջ սրտով Աստծուն հանձնվես, ու նրա կանքը միայն կատարես, աչը դանդրդունջ եզությամբ տանես, հանածողիդ ու թշնամուդ սիրես, ու նրանց համար դու բարեխոսես, այն ժամանակ, որ քեզ կլսի, և անուշ ձայնով սիրով քեզ կասի, քեզ հետ եմ, որդիս, էլ մի վախենամ, ես եմ կրունքո բերը հավատամ, քեզ պիտի օրհնեմ ուխտով խավիցյան, պիտի ժառանգես կյանք անմահության, քանզի աղոտքը երկինք բարձրացան, և անուշահոտ պատարակ դարձան, ամեն։